Նիկոլի հետ նույն խոսակցության մեջ, նույն ռուկապաժատնությունն է անում։ Ասում է, ախպերս, դուք ջոգում եք ինչա կատարվում, հո դուք գիտեք ինչա կատարվում, դուք գիտեք ով է Գարեգինը, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ու ինքը միանգամից թեման փակում է, բրատ։ Դու իրա հետ բանակցելու կամ պետք է ունենաս, օրինակի համար, մի հատ գաղտնալսում, որտեղ ինքը Կամպրոմատ։ Օրինակ, գաղտնալսում, դիցուկ գաղտնալսում։ Պետք է ունենաս գաղտնալսում, ու իրան ասես, այսի կգնա, հեսա բանով, որով ասենք, News AM-ով, հա։ Այս News AM-ը վերնագիր ուրիշ բան կդնի։ Այդ նիկոլական վերնագիր կդնի։ Տարօրինակ ձայնագրություն։ Տարօրինակ, ոչ այդքան վստահելի ձայնագրություն։ Իսկությունը կասկածի տակ դրվող ձայնագրություն։ Իսկ դուք հավատում եք։ Իսկ դուք հավատում, իհարկե ոչ, բան ասած, մտի տակ։ Կամ ընկեր ջան, մենք էլ էս ենք դնելու։ Էս հա Նիկոլի հետ բանակցելու ձևը, ախպեր։ Դու Նիկոլի հետ չես կարա բանակցես, ով ուզում ես եղի։ Ես դրա համար ի սկզբանե այդ մոտեցումը չեմ ընդունում։ Այսինքն, եթե մարդը անցել է բոլոր գծերը, բրատ, իրա հետ չկա ոչ մի բան բանակցելու։